5 հարց ու պատասխան ABN-ի մասին։ Ինչ է նշանակում ABN? ABN, այսինքն Armenian Business News, հայկական բիզնես լուրեր։ 24 ժամանոց կաբելային հեռուստալիք և կայք, նաև սոցցանցեր, բիզնեսի, մասնավորապես հայկական բիզնեսի մասին։ Ինչով է ABN-ը տարբերվում մյուս հայկական մեդիաներից? ABN-ը բացառապես բիզնես ուղղվածության լրատվամիջոց է։ Մենք չենք հարում որևէ քաղաքական ուժի։ Մեր նպատակն է հայ լսարանին ներկայացնել հայկական բիզնեսի վերաբերյալ օգտակար տեղեկատվություն և վերլուծություններ։ Ինչպես կարող ենք ABN դիտել։ Մեր հեռուստալիքը առկա է Հայաստանյան և Սփյուռքի համար աշխատող գրեթե բոլոր կաբելային ալիքներում, նաև YouTube-ում։ Եթե ալիքների ցանկում չեք գտնում մեզ, զանգահարեք կաբելային օպերատորին և կարող եք ABN-ը ավելացնել ձեր ալիքների ցանկին։ Ինչպես կարող ենք գործակցել ABN-ի հետ։ Մեր հետ կարող եք կապվել հեռախոսը համարով, email-ով կամ սոցցանցերի միջոցով։ Ինչու հենց հայկական բիզնես լուրեր։ ABN-ը այն հայ մարդկանց համար է, ովքեր ուզում են ստանալ այնպիսի օգտակար բիզնես լրատվություն, որը կօգնի ավելի լավ ապրել։ ABN, օգտակար լուրեր։